Արտակարգ իրավիճակների պետական ծառայությունն այսօր բացազատելով ներկայացրել է դաշտային հոսպիտալի օրինակներից մեկը։ Արցախի պարիտ պետական նախարար Գրիգորի Մարտիրոսյանն է տեղում ծանոթացել շարժական հոսպիտալի հնարավորություններին։ Նախատեսված է արտակարգ իրավիճակներում օգտագործելու համար, բաղկացած է երկու մասից 12 մահճակալով։ Շարժական հոսպիտալի կարիք բարեբախտաբար չունենք, սակայն իշխանությունը խնդիր է դրել իր առջև համավարակի հետ կապված պատրաստ լինել ցանկացած զարգացման։ Այդ շրջանակում գերատեսչությունները մոբիլիզացնում են իրենց հնարավորությունները։ Նախապատրաստական ծավալուն աշխատանքներ են տարվել առողջապահության ոլորտում, պաշտպանության բանակում, շրջկենտրոններում և իհարկե արտակարգ իրավիճակների պետական ծառայությունում։ Полевой госпиталь имеет два корпуса, значит, первый корпус он как Դաշտային այս հոսպիտալն ունի երկու կորպուս, առաջին մասը ծառայում է որպես բուժկետ, որտեղ ընդունում են հիվանդներին եւ հետազոտում։ Երկրորդ մասն արդեն ստացիոնարն է, որտեղ էլ համապատասխան բուժօգնություն են մատուցում միջև հիվանդանոց կամ բուժի մնարկ տեղափոխելը։ Անհրաժեշտության դեպքում կարող է նաեւ ծավալվել, այսինքն քանակական առումով ինքը կարող է ավելի մեծ մասշտաբներ գրել եւ ըստ անհրաժեշտության հաշվառնով իր մոբիլությունը մենք կարող ենք օգտագործել տարբեր տեղակայման վայրերում, կնի Ստեփանակերտում կամ շրջկենտրոններում, կամ ըստ անհրաժեշտության նաեւ կարող է ծավալվել անցակետերում կամ որտեղ որ անհրաժեշտ լինի այդ պահին։